Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1190-րդ օրն է, ձեզ համար կարճ եթեր եմ պատրաստել, բազում լավ լուրեր ունենք։ Անցած մեկ օրում ռազմաճակատում գրանցվել է 216 զինված բախում, ռուսական զորքերը շարունակում են ճնշման փորձերը արևելյան ուղղությամբ, կիրառելով հրթիռներ, ավիացիա, անօդաչուներ եւ հրետանի։ Անցած օրվա ընթացքում Ուկրաինայի պաշտպանության ուժերի ավիացիան, հրթիռային եւ հրետանային զորքերը հարվածել են հակառակորդի կենթանի ուժի, սպառազինության եւ ռազմական տեխնիկայի կուտակման 11 շրջանների, ինչպես նաեւ կարևոր օբյեկտների։ Կուրսկի ուղղությամբ Ուկրաինայի զինված ուժերը հետ են մղել ռուսական 32 հարձակում, իր հերթին Ուկրաինայի ավիացիան Բելգրադի մարզում օկուպանտներով լի ՖՍԲ-ի շենքը ոչնչացրել է ֆրանսիական ավիառումբերով, երևի թե մեր տելեգրամյան ալիքում արդեն շատերը տեսել են։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը մեկ օրվա ընթացքում ոչնչացրել են եւս 1050 ռուս զավթիչ։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալներով 22 թվականի փետրվարից ի վեր ռուսական բանակի ընդհանուր կորուստները կազմել են 983890 զավթիչ։ Բացի զինծառայողներից ուկրաինացի պաշտպանները ոչնչացրել են թշնամու 4 տանկ եւ 18 հրետանային համակարգ։ Ընդհանուր առմամբ մեկ օրվա ընթացքում ոչնչացվել է 141 միավոր զինտեխնիկա։ Վերջին օրերին նկատելի է, որ ոչ միայն տանկերն ու զրահամեքենաներն են սպառվում Պուտինի բանակում, այլ նաեւ զգալիորեն նվազել է նույնիսկ սովորական ավտոմոբիլային տեխնիկայի քանակը։ Եթե այսպես շարունակվի, ռուսական բանակը կարող է դառնալ հետիոտնային բանակ, եթե կարելի է այդպես ասել, իսկ որպես փոխադրամիջոց կարող են մնալ միայն ավանակները։ Մայիսի 28-ի գիշերը Ռուսաստանը Ուկրաինայի խաղաղ քաղաքների ուղղությամբ արձակել է 6 բալիստիկ հրթիռ եւ 88 շահեդ դրոն։ Առավոտյան ժամը 9-ի դրությամբ Ուկրաինայի արևելյան, հյուսիսային եւ հարավային շրջաններում հաստատվել է 71 շահեդ դրոնների խոցում, ընդհանուր առմամբ հաստատվել են հարվածների արդյունքներում տուժված 8 վայրեր։ Թեւավոր հրթիռներ Ռուսաստանը չի կիրառել, ինչպես երեք ասացի, ամենայն հավանականությամբ նրանք անցել են թեւավոր հրթիռների կուտակման ռեժիմին, պլանավորելով հաջորդ զանգվածային հարվածը։ Հետաքրքիր է, որ Պուտինի ռեժիմը գրեթե ամեն օր սկսել է օգտագործել բալիստիկ հրթիռներ, խոսքը Իսկանդերի եւ հյուսիսկորեական հրթիռների մասին է։ Դրանք Ռուսաստանի պահոստներից մնացած ռեսուրսներն են եւ Հյուսիսային Կորեայից ստացվածները։ Նշեմ նաեւ, որ այդ բալիստիկ հրթիռների արդյունավետությունը չի համապատասխանում այն լեգենդին, որ ժամանակին տարածում էր Մոսկվան, գովերքելով այդ զինատեսակը։ Դա պարզապես միջին մակարդակի զենք է, որը պարզապես թռչում է բալիստիկ ուղեգծով։ Իդեպ, եթե հիշում եք, անցած տարի Պուտինը հաճախ վախեցնում էր միջուկային զենքի կիրառմամբ, ամերիկյան հեռահար հրթիռներ մատակարարման սպառնալիքի դեպքում Պուտինը նույնիսկ փոխեց Ռուսաստանի միջուկային դոկտրինան։ Ըստ նոր դոկտրինայի Պուտինը արդեն 4 անգամ պետք է օգտագործած լիներ միջուկային զենք, եթե նրանք հետևեին իրենց իսկ գրած կանոններին։ Բայց մենք բոլորս գիտենք, որ ուկրաինական դրոնները գերիշխում են Ռուսաստանի երկնքում մայիսի 6-ից սկսած, իսկ Պուտինը ու ռուսական ռեժիմի վերնախավը նույնիսկ խոսք չեն ասում միջուկային զենքի մասին։ Եթե հիշում եք, նոր դոկտրինայով դրոնների մասսայական գրոհները համարվում էին պատճառ, որպեսզի Ռուսաստանը կիրառի առնվազն տակտիկական միջուկային զենք։ Կարելի է ենթադրել, որ միջուկային կրող համակարգերի վերջին ձախողված փորձարկումներից հետո Ռուսաստանը այդ ոլորտում լուրջ խնդիրներ ունի, ինչպես ասացի երեք, Ռուսաստանը գնալով դառնում է պայմանական միջուկային տերություն, Պակիստանի նման մի բան։ Եվ սա Պուտինի կոռումպացված ռեժիմի ուղիղ հետևանքն է։ Պուտինը նմանվել է զավեշտալի կերպարի, օրինակ հիշում եք, Կարպ Խաչվանյանը մի կերպար ուներ տաքսի բեմադրությունում, եթե չեմ սխալվում, որտեղ երբ դիմում են նրան պահանջելով դիպլոմ, ասում էր, ով չունի դիպլոմ, կորցրել եմ։ Հիմա էլ Պուտինինն է, ով չունի միջուկային զենք, ունի, բայց կորցրել է։ Իրոք զավեշտ է դարձել բռնապետը։ Քանի որ խոսք է գնաց ուկրաինական դրոնների, ավելի ճիշտ նրանց մարտական աշխատանքի մասին, ասեմ, որ մեր տելեգրամյան ալիքը լի է ուկրաինական դրոնների աշխատանքին վերաբերող հաճելի կադրերով, գիշերը շատ արդյունավետ է եղել։ Ուկրաինական դրոնների հարվածների թեմայով նոր նշանակալի իրադրություններ են գրանցվել գիշերը։ Բարի դրոնները հարվածել են Ռուսաստանի անօդաչու սարքերի արտադրությամբ զբաղվող կարևոր ձեռնարկություններից մեկին Մոսկվայի մարզում գտնվող Դուբնի քաղաքում
Կրոնշտատ գործարանին, այդ արդյունաբերական օբյեկտը հանդիսանում է ռուսական անօդաչուների հիմնական արտադրողներից մեկը։ Հարվածը հստակ ցույց է տալիս Ուկրաինայի աճող կարողությունները թիրախավորելու ռազմավարական նշանակության օբյեկտներ ռուսական խորքում։ Մայիսի 28-ի գիշերը Մոսկվայի մերձակայքում գտնվող Զելենոգրադ քաղաքը նույնպես ենթարկվել է հարվածային անօդաչուների զանգվածային հարձակման, արդյունքում վնասվել է Էլմա տեխնոպարկը, ինչպես նաև գրանցվել է հրդեհի բռնկում։ Հարձակումը հերթական վկայությունն է այն բանի, որ Ուկրաինայի անօդաչու ծրագրերը հասել են նոր մակարդակի եւ այժմ կարողանում են թիրախավորել նաև ենթակառուցվածքային եւ արդյունաբերական կենտրոններ Ռուսաստանի տարածքի խորքում։ Նախորդին Ուկրաինայի նախագահը հայտարարել էր, որ Կիևը պատրաստ է պատասխանել Ռուսաստանի հարձակումներին եւ սպառնալիքներին։ Մենք պատրաստ ենք կանխարգելիչ գործել, ավելացնելով դրոնների եւ հրթիռների արտադրությունը։ Մինչ Պուտինը զբաղված է ռուսների համար կարտոֆիլ փնտրելով, որպեսզի նրանք քաղցած չմնան, Ուկրաինան իր հիմնական շեշտը դնում է սեփական պաշտպանության, արդյունաբերության եւ տեխնոլոգիական գերազանցության վրա։ Այս թեմային անդրադարձել է Ուկրաինայի առաջնորդ Վլադիմիր Զելենսկին մայիսի 27-ին երկրի ռազմական բարձրագույն ղեկավարության հետ տեղի ունեցած առանցքային խորհրդակցությունից հետո Զելենսկին նաև հայտարարել է, որ Ուկրաինան աշխատում է եվրոպական գործընկերների հետ նոր համաձայնագրերի վրա, որոնք կնպաստեն ներդրումներին հենց ուկրաինական դրոնների եւ հեռահար սպառազինության արտադրման ոլորտում։ Այս զինտեխնիկան անհրաժեշտ է ոչ միայն պաշտպանության, այլև ուկրաինացի զինվորների կյանքերի պահպանելու եւ ճակատում իրավիճակը արդյունավետ վերահսկելու համար։ Ուկրաինայի նախագահը ակնարկեց կանխարգելիչ հարվածների մասին։ Զելենսկին ընդգծել է, հեռանկարը հստակ է, պատասխանել ռուսական սպառնալիքներին եւ գործողություններին համաչափ կերպով։ Նա նաեւ նշել է, որ ռուսական կողմը պետք է հստակ զգա իր գործողությունների հետևանքները Ուկրաինայի դեմ։ Չնայած ռազմական ճնշմանը, Ուկրաինան շարունակում է շարժվել դեպի պաշտպանական ինքնաբավության եւ տեխնոլոգիական անկախության, ընտրելով իր ռազմական արդյունաբերության մասշտաբային արդիականացումը եւ դաշնակիցների աջակցությունը որպես զարգացման հիմնական ուղղություն, նշել է Զելենսկին։ Քաղաքական լուրերին անցնելով ասեմ, որ ԱՄՆ հանրապետականները դժգոհություն են հայտնում նախագահ Դոնալդ Թրամփի ռուսամետ քաղաքականությունից, ազդեցիկ կոնգրեսական հանրապետականները կոչ են անում Թրամփին պատժել Պուտինին, ասելով բավական է, գործողություններ ձեռնարկեք։ Արձագանքելով հանրապետականներին, Թրամփը կարծես թե հերթական անգամ ինքնախոստովանել է, բաց տեքստով ընդունեց իր լոյալությունը Պուտինի հանդեպ։ Հանրապետականների ճնշման ֆոնին նա ասաց, մեջբերեմ, Պուտինը չի հասկանում, որ եթե ես չլինեի Ռուսաստանի հետ արդեն տեղի կունենային շատ վատ բաներ։ Նա խաղում է կրակի հետ, ընդգծել է Թրամփը, չնկատելով, որ սաստելու փոխարեն խոստովանել է, որ փաստացի պաշտպանել է Պուտինի շահերը։ Այս խոսքերով Թրամփը ոչ միայն փորձում է կրկին փրկել իր իմիջը իր ընտրազանգվածի աչքում, այլև ակամա բացահայտում է, որ հաճախ պաշտպանել է կամ այսպես ասենք լոյալ է եղել Պուտինի հանդեպ։ Անցնենք այլ կարևոր լուրերի։ Գերմանիան գաղտնիացրել է Ուկրաինայի զենքի մատակարարումները։ Գերմանիայի կառավարությունը շարունակելու է զենք մատակարարել Ուկրաինային, սակայն անվտանգության նկատառումներով այլևս չի հայտարարի ինչ տեսակի սպառազինություն է ուղարկում։ Այս մասին հայտնել է Գերմանիայի նոր արտգործնախարար Յոհան Վադեֆուլը։ Կրեմլն իր հերթին ավելի լավ բան չի գտել, քան Եվրոպային մեղադրել լուրջ էսկալացիայի մեջ։ Ռուսաստանի նախագահականի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարեց, որ եվրոպացիների որոշումը չսահմանափակել Ուկրաինային տրամադրվող զենքի հեռահարությունը լուրջ էսկալացիա է։ Ասեք, որ Կրեմլում իշխում է ծիծաղելի ու անհեթեթ տրամաբանությունը։ Ըստ նրանց, Ռուսաստանի կողմից Ուկրաինայի դեմ իրականացվող լայնածավալ պատերազմը էսկալացիա չէ, բայց ահա Ուկրաինային պաշտպանական զենք տրամադրելը լուրջ էսկալացիա է։ Ստեղ են ասել, քանի եղբայր եք այդքան խելացի։ Ռուս բռնապետ Պուտինը հանդես է եկել մի շարք պահանջներով, իբր Ուկրաինայի դեմ պատերազմի դադարեցման համար։ Այս պահանջները վերաբերվում են Ուկրաինայի ինքնիշխան տարածքներին, Կիևի, Մոլդովայի եւ Վրաստանի ՆԱՏՕ չմիանալու պարտավորություններին, պատժամիջոցների վերացմանը եւ մի շարք այլ վարդագույն երազանքներին, որոնք կան Կրեմլում։ Չեմ կարծում, որ որևէ մեկը լուրջ կընդունի նրա հերթական գարնանային սրացումը։ Ավելին, Ուկրաինան հետևողականորեն մերժում է Մոսկվայի բոլոր տարածքային պահանջները։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր եւս ընդգծեց, որ Ուկրաինայի զինված ուժերը նույնիսկ Կուրսկի մարզի հարցում տեղից չեն շարժվի, քանի դեռ ռուսները չեն որոշել վերջ տալ պատերազմին։ Իդեպ Թուրքիայի արտգործնախարարը վաղը այցելելու է
Կիև Պուտինի հետ հանդիպումից հետո Կանադայի վարչապետ Մարկ Քարնին հրավիրել է Ուկրաինայի նախագահ Զելենսկուն մեծ յոթնյակի գագաթնաժողովին։ Վլադիմիր Զելենսկին արդեն հաստատել է իր մասնակցությունը մեծ յոթնյակի գագաթնաժողովին։ Միևնույն ժամանակ Զելենսկին այսօր բանակցություններ է վարում Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ Բեռլինում։ Շվեդիան տրամադրում է Ուկրաինային 410 միլիոն եվրոյի սպառազինություն։ Ըստ Շվեդիայի կառավարության Ուկրաինայի պաշտպանունակությունը ամրապնդելու նպատակով հատկացվել է 4.8 միլիարդ շվեդական կրոն, մոտ 410 միլիոն եվրո։ 24 թվականի ընթացքում հայտարարված 19-րդ աջակցության փաթեթի շրջանակում Չեխիան Ուկրաինային մատակարարում է նոր դրոններ, որոնք դիմաց կունեն ռադիոէլեկտրոնային պայքարի հանդեպ, խոսքը ռուսական ռադիոէլեկտրոնային պայքարի մասին է։ Չեխական LPP Holding-ը մշակել եւ արտադրում է արհեստական բանականությամբ ղեկավարվող դրոններ, որոնք արդեն կիրառվում են Ուկրաինայի ռազմաճակատում։ Այս մասին հայտարարել է ընկերության համասեփականատեր Ռադիմ Պետրաշը Բռնո քաղաքում անցկացվող ցուցահանդեսում։ Շատ չերկարացնեմ եթերը, շնորհակալություն հայտնեմ ձեր աջակցության համար, մեր եթերների տարածման, լայքերի եւ մոտիվացնող մեկնաբանությունների համար։ Խնդրում եմ այսօր եւս չմոռանալ օգնել մեր եթերի տարածմանը։ Ձեզ լավ երեկո եմ մաղթում, ամենայն բարիք, կհանդիպենք։